Դուք ինչ տպավորություն ունեք դատավորից։ Որտեւ շատ երկար տևեց, թվում էր, թե շատ պարզ է, հա, մի նախադասություն ասել, դրա շուրջ պետք է։ Ասեն քննության ենթարկեց, քննիչի միջնորդությունը մեր դիրքորոշումները մանրամասն ուշադիր լսեց, ինչ դիրքորոշում կհայտնի, մենք ձեզ կասենք։ Իսկ դատախազը ինչպիսին էր, ինչպես էր իրեն պահում, կարողանում էր համոզիչ փաստարկներ բերել, որ Սամվել Կարապետյանը պետական հեղաշրջման Մեր փորձ է արել։ գնահատմամբ ոչ, չէր կարողանում եւ շատ անհամոզիչ էր եւ դատախազի եւ քննիչի հիմնավորումները։ Որ հիմնավորումը հատկապես։ Բոլոր հիմնավորումները։ Այսինքն ինչպես էր Եվ մեկնաբանում որ առկա է հիմնավոր կասկած, եւ որ առկա են խափանման միջոց կիրառելու հիմքեր։ Մենք վիճարկում ենք եւ ձերբակալման իրավաչափությունը, եւ հիմնավոր կասկածի առկայությունը, այսինքն մենք գտնում ենք, որ առհասարակ հանցագործություն տեղի չի ունեցել, եւ վիճարկում ենք նաեւ խափանման միջոցին քննիչի ներկայացված բոլոր երեք հիմքերը։ Քննիչը հենց կոշտ կալանք էր։ Հարց տվել են արդյոք Սամվել Կարապետյանին, ինչ է նկատի ունեցել, երբ ասել է մենք մեր ձևով կմասնակցենք։ Մեր ձևով Հարց տվել են, պատասխանը ներկայացրել Ինչ է ասել, իր ինչ է պատասխանը, նկատի դե ունեցել։ ես պատասխանը որ ներկայացնեմ լավ, ասել է, որ ես այն կոչ երբեք չեմ արել, որևէ քաղաքական գործընթացների մասնակցելու կոչ չեմ արել։ Պարոն Հակոբյան, տեսանյութն է եղել հիմնական։ Բացառապես տեսանյութը։ Ոչ թե սղագրությունները, այլ տեսանյութը, որովհետև սղագրություններ կային, որոնք տարբերվում էին տեսանյութում եղած Այդ ինֆորմացիայից։ սղագրությունը դուք կարող եք յուրովի անել, ես յուրովի կարող եմ սղագրություն կատարել։ Հենց Ունենք դրա համար եմ տեսանյութ, ձեզ որը, հարցնում, հա, միայն տեսանյութը, միայն տեսանյութ։ Այսինքն օպերատիվ որևէ տեղեկություն չի եղել այնտեղ։ Տեսանյութն է, տեսանյութի հիման վրա զննության արձանագրությունն է եւ զննության հիման վրա հաղորդումն է։ Իսկ դատավորի մասին ինչ կարծիք ունեք։ Տարբեր կարծիքներ են, հիմա չեմ ուզում հնչեցնել, բայց եթե առնչվել եք երբևէ իր հետ, Ես ասին նորանշանակ դատավորը։ Դատավորը կոնկրետ տվյալ դատավորի մասին լսել եմ, որ կայացրել է եւ արդարացման դատական ակտեր եւ մեղադրական դատական ակտեր։ Կարապետյան Արտակ։ Իսկ մեղադրող դատախազը ոնց հասկացանք, այսինքն նախաքննական մարմինը հենց կալանք է, չէ՞, պահանջում, մտածում է, որ երևի շատ վտանգավոր հանցագործ է, կարող է ինչ-որ բան անել, հա, այդպես է Քրեական վարույթ իրականացնող մարմինը միջնորդել էր կիրառել խափանման միջոց կալանք եւ իր միջնորդության մեջ նշել էր, որ այլընտրանքային խափանման միջոցները ի զորու չեն ապահովել մեղադրյալի կարգավիճակում ապօրինաբար գտնվող Սամվել Կարապետյանի պատշաճ Մի վարքագծի։ բան էլ չգիտեմ, թեպետ դուք ձեր խոսքում ասացիք, բայց կխնդրեմ հստակեցնեք։ Նույնիսկ եթե ամենամեղմ խափանման միջոցը կիրառվի, օրինակ գրավ X միլիոն դրամի դիմաց ազատ եւ ստորագրություն երկիր չբացակայել, դուք միևնույն է դա կբողոքարկեք։ Իսկ դատարանում Նիկոլ Փաշինյանի ուղիղ հրահանգները դուք մեջբերել եք, ներկայացրել եք, որպեսզի պարզ լինի նաև քաղաքական ենթատեքստը եւ հետապնդումը։ 4.5 ժամ դատական պրոցես ա եղել, չենք կարող ամբողջությամբ ձեզ ներկայացնել։ Շնորհակալություն, որ Բայց դա շատ այստեղ կարևոր եք։ է, որովհետև ամեն ինչ Դե- հաջորդել է Օրինակ նաև Ես ամբիոնից պատասխանեցի։ Վահե, թող պատասխանի։ Հեցի հարց չի քննարկվել։ Փաշինյանի Ընդհանրապես որպես հայտարարությունները իրավաբան ինչ եք քննարկվել կարծում, են։ կա իրավական մեթոդ մասնավորից հեծը վերցնելու։ Ես տեղյակ չեմ այդ Որպես պրոցեսին։ իրավաբան Դե այդպիսի որպես իրավաբան ես քրեական ոլորտի մասնագետ եմ, հարցին պատասխանելու համար պետք է ծանոթ լինեմ։ Հիմա որտեղ է գտնվում պարոն Կարապետյանը, ինչ Արգելանքի տակ գտնվող անձանց համար առանձնացվեց փակ զոնա կա, փակ գոտի կա այնտեղ։ Իսկ օրենքով սահմանված կարգով ամենաուշը երբ կարող են հրապարակել որոշում։ Ամենաուշը ձերբակալման ժամկետը դատարանը մուտք չէ, 72 ժամ չէ, դատարան մուտք արվելուց 12 ժամվա ընթացքում։ Պարոն Հակոբյան, ասացիք, որ ոլորտի մասնագետ եք եւ երկարամյա մասնագետ եք, ուզում եի հասկանալ, այսպիսի նախադեպ ունեցել եք, այսպիսի մոտիվներով գործ հարուցել, Չէ։ անհասկանալի։ Չենք ունեցել։ Եվ դժվար էլ թե լինի երբևէ։ Հիմա ընդմիջվել է նիստը այսօր։ Չէ, ավարտվել է, դատավորը հեռացել է առանձին սենյակ դատական ակտ կայացնելու համար։ Մի բան էլ, երեք տան դիմացից նաև այլ անձինք են ձերբակալվել։ Նրանց ճակատագրի մասին ինչ կարող եք հաղորդել եւ դուք եք նրան շահերը պաշտպանում, թե այլ անձ։ Չեմ ներկայացնում շահերը, ձեզ կարող եմ տեղեկացնել, որ 50-ից ավելի անձ, 51 թե կոնկրետ քանակը չեմ կարող ասել, տարվել է ոստիկանություն հարկադրաբար, իմ տեղեկություններով անհամաչափ հարկադրանք է կիրառվել։ Երկուսի թևն է ոնց որ կոտրվել է։ Հա, Իսկ ինչու են տարել, ո՞րն է եղել։ Ես փաստաթղթավորումը չեմ տեսել։ Կա այլ փաստաբան։ Իմ ստացած տվյալներով բոլորին պահել են ժամկետից շատ, առավելագույն ժամկետից շատ, եւ իմ ստացած տեղեկություններով նաեւ ոմանց ոստիկանները սեփական տան սեփական տարածք ներխուժել են եւ այնտեղից են տարել։ Իսկ ճիշտ է, որ երեկ խուզարկության Հա, այսինքն բնականոնական գործողություն է իրական։ Այո, փաստաբաներ կան, զբաղվում են այդ հարցով։ Չէ, Այսինքն ես նպատակը նման տվյալներ չունեմ։ Իսկ Կարապետյանների տանը խուզարկություն անցկացվել է, որովհետև այդպիսի տեղեկություններ կա, որ սկզբից ուզել են խուզարկել, բայց որոշում չեն ունեցել դատարանի։ Կա նման բան։ Նախաձեռնության գաղտնիք կարող է լինի, որ հրապարակեմ։ Թե խուզարկությունը, չէ, զուտ փաստը խուզարկության ուզում ենք իմանալ, կա, թե չէ խուզարկել են բնակարանը։ Տունը խուզարկել են, այո։ Ինչ-որ բան առգրավել են, գտել են, պետական Ես չեմ մասնակցել խուզարկությանը, խուզարկության արդյունքները ինձ հայտնի չեն։